Ողջույն 24-ի եթերում հետագիծն է Նարեկ Գալստյան ու այս պահին ես սիրուն կայել եմ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանին, պարոն Զուրաբյան ողջունում եմ եւ շնորհակալ եմ շատ հրավերս ընդունելու համար։ Պարոն Զուրաբյան, մեր վերջին զրույցից գրեթե անցել է մոտավորապես 1 ամիս, բայց այս 1 ամսվա վերջին մի քանի օրեր ուղղակի շոկային էին հայկական քաղաքական եւ ընդհանրապես հանրային կյանքում։ Հիշեցնեմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարծես թե առանց որևիցե առիթ եկեղեցիները համեմատած Չուլանի հետ, բ իդան երբ որ եղավ պատասխան ուղղակի հայոյանք օգտագործեց իր հանրային գրառման մեջ, հիմա չցիտեմ ինչ է ասել, մեր էկրաններին երևում է, մենք փորձենք առավել բարեկիրթ լինել, ու այնուհետև սկսվեց եկեղեցու եւ եկեղեցու սպասավորների նկատմամբ մի ամբողջ արշավ, որ ուղեկցվում էր թե Նիկոլ Փաշինյանի եւ թե յուր տիկնոջ Աննա Հակոբյանի գրառումներում, անշուշտ ինչպես ասում են, դամ էին պահում քաղաքացիական պայմանագրի հայտնի ակտիվիստները։ Ըստ ձեզ, սրա ռացիոնալ բացատրությունը ի՞նչն է, ինչի համար էր անհրաժեշտ անցնել նաեւ հանրային խոսքի մեջ պատշաճության այսպես չգրված սահմանները, հա։ Իհարկե շատ դժվար է գտնել ռացիոնալ բացատրություններ մի անհեթեթությանը, որը կատարվում է մեր աչքի առաջ, բայց ես ընդունում եմ այդ մարտահրավերը եւ փորձենք նախ գնահատականը մի հատ տանք, հետո փորձենք վերլուծել այդ երևույթը։ Հիմա գիտեք, ես կդիմեմ գնահատականը տալու համար հայերենի հինավուրց մեր լեզվի բառապաշարի հարստությանը, որովհետև այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը, կարծես ամենաճիշտը բնութագրվում է զազրախոս բառով, զազրախոսություն, որտեղ հեսա նայեք, եթե բառարանում նայենք, բառարան ըստ Աճարյանի, թե Աբեղյանի, թե բանն է, այս բառարան AM-ից էլի, չգիտեմ դա ումից է վերցված, բայց ուրեմն զազրախոս, դա զազրելի, գարշելի բան էր, խոսող, հայ հոյախոս, կարծում եմ շատ ճշգրիտ բան է, ուրիշի մասին սուտ ու վարկաբեկիչ բան էր, խոսող, չարախոս, այս էլ երկրորդ բանն է, հիմա անկախ երկրորդից, առաջինը դու արդեն շատ կեղտ ես դրել քո բերանը, հա, զազրախոսություն նաև դա է նշանակում, անկախ դրանից դու ճիշտ բան ես ասում, սխալ բան ես ասում, բայց եթե օգտագործում ես կեղտոտ արտահայտություններ, դու դառնում ես զազրախոս կամ զազրաբան, բայց ինձ հետաքրքիր է հայոց լեզվի հարստությունը նաև այն տեսակետից, որ եթե մենք փորձենք տեսնել օրինակ հոմանիշները այդ բառի, մենք կտեսնենք, ես հետո կբացատրեմ ինչու եմ դիմում բանը մեր հայերենի բառապաշարի հարստությանը, որովհետև տեսեք նույն այդ զազրախոսը կամ զազրաբանը ինչ հոմանիշներ ունի, պղծաբան, պղծաշուրթ, ցոփաբան, լկտիախոս, ախտեղաբան, գարշաբան, լրփաբան, լրփախոս, վավաշախոս, աղվալեզու, տգեղաբան եւ վերջապես այստեղ մենք գալիս ենք արդեն բացահայտմանը, շնաբերան կամ հիմա արևմտամետները երևի կսիրեին, որ ասվեր դոգաբերան։ Այսինքն մենք առաջին նախագահի կողմյան թիմակցի շուրթերից նմանատիպ այսպես հայերենի իմացության դրսևորումները զարմանք չի հարուցում, որտեղ հայ ինչպես լինք Տեր-Պետրոսյանն նույնպես ժամանակ առ ժամանակ դիմում է հայերենի այսպես հարստության օգնությանը։ Թե ես միայն հպարտանում եմ դպրոցին պատկանելու համար, բայց ես ասեմ, եթե ասենք ժամանակին եղել է, հենց կարծեմ ձեզ հետ զրույցներում ես փորձում եի ասենք գուշակել, թե պատմությունը ինչ տեղ է տալու Նիկոլին եւ ինչ անվանում կտա նրան, այն ժամանակ ասում էինք Նիկոլ ողորմելի կամ եւ այլն, ես ասում եմ այսօրվանից սկսած արդեն կարող է այդ ողորմելի փոխարեն նա մտնի որպես Նիկոլ Շնաբերյան, որտեվ այն ինչ որ ինքը անում է, դա շնություն է, չգիտեմ, դա շնացում է, շնացում մի քիչ կարծես թե այլ երևույթ։ Ժամանակին հիշում եք բանը Լենինի մի հատ հայտնի արտահայտությունը, որ ասում էր կոմունիզմ
это советская власть плюс электрификация всей страны. Հիմա եթե փորձենք դա անկեղծ լինելու համար չէի հիշում այդ դա հայտնի բան էր բաց եմ թողել այդ Գոելրոյի պլանը էլեկտրիֆիկացիայի եւ ինքը բացատրում է որ սովետական իշխանությունը գումարում ենք էլեկտրիֆիկացիայի, ստանում ենք կոմունիզմ։ Հիմա եթե փորձենք պարաֆրազ անենք դրա, ուրեմն ես sense կասեի, որ նիկոլական իրական Հայաստանը դա ԿՊԱ-ական իշխանությունն է գումարած դոգիզացիա всей страны։ Գումարած ամբողջ երկրի շնացումը։ Այս են ուղիղ այն է, ինչով զբաղված է այսօրվա իշխանությունը, ընդ որում այդ հեսա կադրերն էլ տենում եք, կա նման բան։ Ղեկավարի վարչապետը իր կինը զբաղված են այս գործով։ Այս ասում եմ պղծաշուրթ կամ շուրթապիղծ կամ շնաբերան այս իրանց պահվածքով։ Հիմա գնահատականը տվեցինք երևույթ։ Հիմա ասենք հասկանանք ռացիոնալ բան է, ինչու է այս ամեն ինչ արվում, որովհետև այնուամենայնիվ նորից ես հեռու եմ մտքից այս որ ամեն ինչը այս գրոհը որ Փաշինյանը եւ իր տիկինը նախաձեռնել են, ընդ որում բավական այսպես կոշտ ու կոպիտ գնահատականները, որ տեղ-տեղ հասնում է հայրախոսության Փաշինյանի պարագայում, ես հեռու եմ մտքից, որ սա ուղղակի էմոցիոնալ դրսևորումներ է, այստեղ պետք է փորձել հասկանալ ռացիոնալ բացատրել։ Ես սկզբից դրա համար ասեցի երևույթը գնահատենք, հետո սկսենք վերցնել։ Ինչու համար է sense աննախադեպ բան կատարվում, որտեղ ես աշխարհում չգիտեմ ուղղակի մի այլ ղեկավար, որը ասենք այս բառապաշարը, այսքան կեղտաբերան լեզվով խոսա սեփական ժողովրդի հետ, սեփական եկեղեցու հետ, ընդ որում եկեղեցու հարց, հա, եկեք մի հատ հասկանանք։ Եկեղեցին ես մի հատ ChatGPT-ի հետ եւ այլ արհեստական բանականությունների հետ մի փոքր այտենց մտային վարժություն արեցի, հա, փորձելու հասկանալ, թե որոնք են այն երկրները, որտեղ կա կոնկրետ այդ առանձնահատուկ, բոլորից առանձնահատուկ մի կրոնի, ոնց որ մայրաթոռը, եւ ընդհանրապես որոնց ինքնությունը կառուցված է ոչ միայն առանձին երկիր լինելու վրա, այլ նաեւ առանձին կրոն ունենալու վրա։ Եվ գիտեք ինձ ինչ որ բաներ ես գիտեի, ինչ որ բաներ հուշեց արհեստական բանականությունը, 12 երկիր կա ընդհանրապես, որ այդ ինքնությունը ամրապնդվում է նաեւ առանձնահատուկ կրոն ունենալու հանգամանքով։ Եվ դրանցից մեկը Հայաստանն է, որը մենք գիտենք, որտեվ հայ առաքելական եկեղեցին մենակ Հայաստանում է այդ գործում, այսինքն գործումը տարբեր երկրներում, բայց միավորումը հայ ազգության, Մեկը Եթովպիայում է, թե չեմ սխալվում։ Չէ, Եթովպիան հենց դա որ Եթովպիան մի երկրորդ օրինակն է։ Եթովպիան ինքը ունի իր առանձին կրոնը։ Իր այդ այսինքն քրիստոնեական ուղղվածության մասին է խոսքը։ Դա կոչվում է եթովպական ուղղափառ Թևահեդո եկեղեցին։ Դե հիմա չխորանանք դրա մեջ, բայց դա Լավ, աստվածաբանական հարցերը թողնենք աստվածաբաններին։ Բութանը կա, որպես այդպիսի երկիր, որտեղ վաջրայանա բուդդիզմի ոնց որ բանն է, էլի, կենտրոնն է, որ առանձին տեսակ է բուդդիզմի, որ մենակ ունի Բութանը։ Ու Տիբետը ինքը ազգ չի, անկախ ժամանակին եղել է, բայց իրենց ազգայնականությունը նաև որոշվում է այդ տիբետական բուդդիզմով, որը Դալայ Լամայով եւ այլ մի քիչ բան է, առանձին է։ Հնդկաստանը, որը միակն է, որ հինդուիզմ ունի, եւ հինդուիստական այդ բանը, հավատքը, Ճապոնիան, որը սինտոիզմ ունի, Սաուդյան Արաբիան դե վահաբիզմի կենտրոն է, սուննիզմի տենց մի կոնկրետ տեսակ է եւ սրբությունների նաև պահապանն է։ Մոնգոլիան ունի մոնգոլական բուդդիզմ, տենց բավականին յուրահատուկ, եւ Իսրայելը հուդայիզմը։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասեմ, մենք պատկանում ենք հազվագյուտ այն ազգերին, որոնք ունեն իրենց ինքնությունը ամրապնդող բացի ամեն ինչից, բացի ասենք պատմություն, լեզու, ինչ որ մշակութային ավանդույթներ եւ այլն, մենք ունենք նաեւ առանձնահատուկ կրոնական համայնքի այդ կարգավիճակը, որը
մեր բանը այդ ինքնությունը ուժեղացրել է եւ սա շատ կարեւոր դեր է խաղացել ասենք մենք գիտենք որ հայապահպանության գործում հենց սա եղել է մի ցեմենտ մի շաղախ որը միավորել է հայ ազգին եւ թույլատրվել ամենածանր բանը ժամանակները անցնել ինչ որ ակամ ստրկատիրական ենթարկվածության տարբեր կայսրությունների եւ այլն բայց մենք հաղթարել ենք այդ ամեն ինչը նաեւ շնորհիվ այս ինքնության մի բաղադրիչի որը մեզ օգնել է ես ներողություն եմ խնդրում պարոն Զուրաբյան այսպես թույլ տամ իմ համեստ կարծիքն էլ էս հարցում հայտնել երբ որ որոշում կայացվեց Սիսից կրկին դեպի մայրաթուր վերադարձնել կաթողիկոսական գահը որտեղ դերակատարություն կատարում էր Ստեփանոս Օրբելյանը դա ինչի համար արվեց մայրաթորի վերադարձով սկսվեց հավաքվել ապագա հայկական պետության հնարավորությունները այսինքն մայրաթորի շուրջ կամ Էջմիածնի շուրջ սկսվեց նորից հայահավաքությունը կամ հայապետականահավաքությունը այսպես ասենք ու այսօր այսպես հարվածել հայ առաքելական եկեղեցուն ասենք օրինակի համար հա միացած բանել ասենք օրինակ կան սերբեր խորվատներ դրանք ըստ էության մեծ հաշվով եղել են նույն ազգը որտեղ խոսացել են նույն լեզվով իրարից չտարբերվող դրա համար ասում են սերբա-խորվատական լեզու բայց իրարից ինչու են տարբերվում մեկը կաթոլիկա մյուսը ուղղափառ եկեղեցուն է պատկանում այսինքն մենք տեսնում ենք որ այդ կրոնական պահը անկախ նրանից ով ոնց է վերաբերվում հավատացյալ ենք հավատացյալ չենք բայց դա ինքը ունի ազգապահպանման ինքնության ամրապնդման կարևոր մի հատ ներուժ իր մեջ Եվ հարցածագում, ասենք, ոնց կարող է լինի, որ երկրի ղեկավարը գրող սկսի այդ կարևորագույն դերակատարությունը պատմականորեն հազարամյակներով խաղացած մի հաստատության դեմ։ Իհարկե, նրանք ոչ սուրբ են, ունեն խնդիրներ, մենք գիտենք այդ խնդիրների մասին, այդ կուսակրոնությունը, այո, բավականին բարդ խնդիր է, որը շատ դեպքերում, ասենք, չեն կարողում ոմանք դա կատարեն այդ պահանջները եւ ինչ որ մտնում են այլ հարաբերությունների մեջ եւ այլն դե գիտեք ինչ ես որ թե ինձ հարցնես ես կասեի որ ընդհանրապես կուսակրոնությունը պրոբլեմատիկ երևույթ է եւ կաթոլիկ եկեղեցու համար եւ հայ առաքելական եկեղեցու համար օրինակ անգլիկանական կամ բողոքական եկեղեցիները այդ խնդիրը շատ հեշտությամբ լուծել են կուսակրոնությունը մի կողմա դրվել ամուսնության ինստիտուտը կա, որը որևէ կերպ ես չի ասի, որ ինչ որ վատ հետևանքներ է թողել այդ եկեղեցականների որակի վրա, հələ մի բան էլ ավելի լավն է։ Այսինքն այդ բանը, այդ խանժեսկի, այդ երեսպաշտական պահանջը, որ Նիկոլի կողմից դրվում է, բա հələ մի հատ այդ կուսակրոնության բանը ինստիտուտը խախտողներին մի հատ դուրս շպրտենք եկեղեցուց, դա շատ ասում եմ երեսպաշտական մի բան է։ Իրականում եւ դա մի խնդիր է որ ինքը եկեղեցին պիտի մտածի ոնց է ինքը լուծում բայց հիմա եկեք գանք բանի մի հատ շատ կարեւոր խնդրի տեսեք խոսեցինք այդ կուսակրոնականության ասենք սոցիալական վատ էֆեկտների մասին մասնավորապես կաթողիկ եկեղեցում հայտնի է որ ասենք մանկապղծության դեպքեր են եղել որի դեմ մեծ շարժում սկսվեց, դատվել էին Ավստրալիայում, Ամերիկայում տարբեր տեղեր եպիսկոպոսներ, որոնք նման բանով են զբաղվել եւ դրանից հետո մենակ առաջացավ այդ խնդիրը, որ կաթոլիկ եկեղեցին պետք է գնա ինչ-որ ռեֆորմների եւ հանգուցալ Ֆրանցիսկը այդ գործերով զբաղվեց, ահագին մեծ բան առաջընթաց գնաց եւ այլն, թեև իրանել էին մեղադրում, որ որոշ դեպքեր, ասենք, աչք են փակել, ինչ են արել Բայց հարցը դա չի, հարցը նա որ մի բան է, երբ որ սկզբից լինում են դատավարություններ, դեպքերը բացվում են, ապացուցվում են, որից հետո սկսվում է խնդիր կապված բանի հետ, ռեֆորմացիայի հետ, այդ եկեղեցու եւ ինչ որ բարոյական այդ ռեֆորմացիայի մասին է խոսքը, եւ լրիվ ուրիշ բան է, եւ այն ինչ որ տեղի է ունենում հիմա մեզ մոտ։ Նախ սկսենք նրանից, որ կաթողիկ եկեղեցում այդ մանկապղծության խնդրի զարգացմանը նպաստեց այն, որ որպես հաստատություն այնտեղ կա ինստիտուցիոնալ խնդիր, որ ասենք խոստովանության ինստիտուտը, որը մանկահասակները որի շնորհիվ մանկահասակները կարող են հայտնվել
առանձին միջավայրում, ասենք հոգևորականի հետ։ Մեր մոտ թե խոստովանություն եւ այլն բան կա, բայց չկա մանկահասակի եւ քահանայի կամ չգիտեմ ինչի տենց ինստիտուցիոնալ միջավայր, որտեղ իրենք հայտնվում են մենակ, չկա տենց բան։ Հետևաբար ինստիտուցիոնալ խնդիրը այստեղ չի կարող լինել։ Եթե կան առանձին անհատ օրինակի համար մանկապիղծեր, այդ մարդկանց կներեք, քանի որ դա արդեն ինստիտուտի հետ չի կապված, այլ կապված է կոնկրետ առանձին մարդկանց ինչ-որ խնդիրների հետ, դրանով պիտի զբաղվի ոստիկանությունը, դրանով պիտի զբաղվեն իրավապահմանները, քրեական գործ հարուցեն եւ եթե նման խնդրեմ կա, այդ խնդրեմը գալիս է Նիկոլ Փաշինյանից որպես վարչապետ, որը որպես պետության ղեկավար չի կարողանում, ասենք, այդ դեպքերը հետաքննի մարդկանց քրեական պատասխանատվության կանչի, այսինքն ինքն է մեղավոր դրա համար, եթե այդպիսի երևույթ կա, հասկանում եք, այսինքն ստե մի հատ աբսուրդային բան է, որ փորձում են սեփական մեղքը գցել ինստիտուտի վրա, որը ինստիտուցիոնալ միջավայր չի ստեղծում նման խնդրի համար։ Ինստիտուցիոնալ խնդրը կապված է այդ կուսակրոնության հետ, որը ես դրա մեջ չեմ ուզում խառնվեմ, եկեղեցին ինքն է որոշում ինչն է ճիշտ, ինչն է սխալ, ես ընդհանրապես ասացի, որ եթե համեմատական բաներ անենք, վերլուծություններ անենք, կտեսնենք, որ այդ խնդիրները լուծվել են այլ եկեղեցիներում բան անելով, չեղյալ համարելով կուսակրոնության ինստիտուտը։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Փաշինյանը ոչ մի օրինակ չունի, ոչ մի ապացույց չունի, ու ինքը ուղղակի զրպարտում է, ընդ որում ոչ թե ինչ-որ առանձին մարդկանց, այլ ամբողջ ինստիտուտին։ Ու քանի որ սա հիմնավորված չի, ինքն էլ մեղավոր է, եթե նման դեպքեր կան եւ հետազոտված չեն եւ արդեն մարդիկ պատժված չեն, հարց է ծագում, ինչու է ինքը դա անում։ Ինքը անում է ակնհայտ մի քայքայիչ քայլ, որի տակ չկա ոչ իրավական հիմք, ոչ գաղափարական հիմք, ոչ մի բան չկա։ Կա այն օթում կախված իր ստանդարտ մեղադրանքները, օթում կախված լուրերի, ընդ որում ասեմ ձեզ, եթե ինչ որ չափով արդարանալ կարելի էր կամ արդարացված էր, երբ որ ինքը ընդդիմախոս էր, ասում էր օթում կախված լուրեր կան, ապացույցներ չէր բերում, հələ կարող էինք ասել, դե լավ, մի բան գիտի, այդ աղբյուրը վախենում է, չգիտեմ, ի վերջո ինչ որ բացատրություն հնարավոր կարող են տերորի ենթարկեն այդ աղբյուրներին էլ իրանել եւ այլն, այսօր ամբողջ իշխանությունը իր ձեռքում է։ Եթե իշխանության տեր վարչապետը, որը ըստ էության բացարձակ լիարժեք վերահսկողություն ունի իրավապահ մարմինների նկատմամբ, օթում կախված լուրերի է դիմում, դա նշանակում է ինքը ստախոս է, զազրախոս է եւ ինչ ասենք շնաբեր է։ Շատ պարզ բան է։ Այ հիմա գալիս են գլխավոր հարցին։ Ինչ է արվում սա։ Այսինքն ինչու՞ պիտի որևէ մարդ նման կեղտոտության, նման անբարոյականության դիմեր, սեփական ազգի ինստիտուտների ինքնությանը դեմ այսպեսի քայլեր կատարել։ Ինչու՞։ Նախ մեկ տեսնենք այստեղ երկու բան։ Իհարկե առաջի, ասենց ասեմ, մակերեսային եզրակացությունը կարող է այն լինի, որ այնքան են արդեն իրանց նյարդերը տեղի են տալիս, արդեն իրանք չեն դիմանում այս ռեյտինգի կորուստներին, այս իրանց նկատմամբ աճող քննադատությանը եւ հայ հոյախոսությանը, հա, դա էլ կա։ Բայց դա էլ գիտենք, հա, եթե սովորական ժողովուրդը հայ հոյախոսում է բանին, պետության ղեկավարը, դա չի նշանակում, որ պետության ղեկավարը պիտի պատասխան հայ հոյախոսության հանդես գա, այդպեսի բան աշխարհում չկա։ Եվ եթե ինչ-որ մեկը այդպեսի բան անում, նրան շատ արագ կախում են գլխով ներքև։ Հասկանում եք։ Հիմա այս լավ, այդ նյարդերը տալու, հա դե մենք գիտենք, որ մի քիչ մեղմ ասած անհավասարակշռված մի անձնավորություն, փսիխոպաթիկ մի անձնավորության հետ գործ ունենք, որի նյարդերը կարող է տեղի տան եւ ինքը ոչ adekvat քայլեր անի, իդեպ այդ ոչ adekvat քայլերը առնում է ոչ միայն ներքին քաղաքականության, այլ նաեւ արտաքին քաղաքականության բնագավառում եւ մեր պարտությունները սա կործանումը նաեւ դրանից է գալիս, որ այդ մարդը adekvat չի, բայց մենակ բացատրել դա ոչ adekvatությամբ ու փսիխոպաթիկ բանով այդ անձնավորություններով, դա ինձ թվում է կլինի բան մակերեսային մոտեցում։
որովհետև մենք ստեղ տեսնում ենք նաև որոշակի սինխրոնիզացիա, ասենք Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը ակնհայտ է, չէ՞, մենք բոլոր բաների գնացինք, զիջումների գնացինք, Ադրբեջանը միևնույն է մեզ խաղաղություն, մեր հետ խաղաղություն չի ստորագրում, չնայած արդեն համաձայնեցել է տեքստը շնորհիվ նրա, որ մենք զիջել ենք բոլոր հարցերում։ Ադրբեջանը շարունակում է եւ ներքին լսարանը եւ արտաքին պարտներներին նախապատրաստել Հայաստանի դեմ ագրեսիայի։ Նա ու շատ հետաքրքիր մի հատ բան է տեղ ունենում։ Գնում է գրող մեր եկեղեցու վրա, ասենք նույն այդ Փաշազադեն, Ալաշուքյուր Փաշազադեն, մեկ էլ հայտարարում է, որ հայ առաքելական եկեղեցին գլխավոր սպառնալիքն է ռեգիոնալ անվտանգությանը, թե ոնց կարող է բանը եկեղեցին էլ քրիստոնեական եկեղեցին սպառնալիք լինի, որի ձեռը ոչ դիվիզիա կա, ոչ զենք կա, ոչ որևէ բան կա, անվտանգության սպառնալիք լինի, սա իհարկե գիտի Ալիևն ու Փաշազադեն, բայց պարզվում է Փաշինյանն էլ գիտի։ Այսինքն այս սինխրոնիզացիան ոնց որ ստացվում ադրբեջանցի խնդիրը դնում են, նա սկսում է այդ խնդիրը իրականացնել։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք, որ ինքը նաև տեսնում է եւ մտածում է, որ իր իշխանությունը իր իշխանության ամրապնդման գլխավոր գործոնը ինքը դիտարկում է Ադրբեջանի բարյացակամությունը, Ալիևի եւ այդ Փաշազադեի եւ այսպես կոչված դենացիֆիկացիայի շրջանակներում իր լավագույն ջանքերը դնում է, որպեսզի այդ ծրագիրը իրականանա, որտեղ ուրիշ ձև, այսպեսի քայքայի չարված հասցրել սեփական ժողովրդին, սեփական պատմությանը, սեփական ինքնությանը, ուղղակի դժվար է պատկերացնել։ Ես դա կոչում եմ ոչ թե դենացիֆիկացիա, այլ դենացիոնալիզացիա, ապազգայնացում, այսինքն քանի որ դենացիֆիկացիան այնուամենայնիվ գալիս է այսպես երկրորդ աշխարհամարտից հետո Գերմանիայի, Իտալիայի միջավայրին, մեր մոտ ոչ թե ջարդվում է նացիզմը, այսպես կոչված, այլ ցանկացած ազգային դրսևորում, որը կապված է մեր ինքնության հետ։ Համաձայն եմ։ Եվ երբ որ դու փորձում ես վերլուծել իշխանության քայլերը, դու տեսնում ես, որ ամեն ինչ գումարվում է մի շատ հետաքրքիր բանի մեջ։ Ասենք, ի՞նչն է ուժեղացնում հայ ազգին, հա? Նա եկեք վերլուծենք։ Ի՞նչն է, որ ասենք միավորում, հզորացնում, ստեղծում միասնության բան, զգացում, մթնոլորտ եւ այլ։ Եկեք տեսնենք ի՞նչն է։ Պատմությունը։ Եկեք ուրեմն ասենք, որ հայոց պատմություն չպետք է լինի այսուհետեւալի։ Հայաստանի պատմություն պետք է լինի, այլ ոչ թե Հայաստանի պատմություն, եւ որն էլ պետք է վերարժևորել։ Պետական միավորումի, հա։ Այսինքն ի՞նչն է Արարատի այդ խորհրդանիշը, հա, որը ես չեմ համարում ծավալապաշտական մի նկարտման դրսևորում, այլ ընդհանրապես մի սիմվոլ, նախ մեր կներեք Երևանը մեր մայրաքաղաքից ամեն տեղից Արարատը երևում է, դա ոնց որ մեր, ասենց ասեմ, ազգային դիզայնի մասը, այսինքն մենք թուրքերը չեն տեսնում Արարատը այդքան լավ, ինչքան մենք ենք տեսնում։ Եվ դա մեր սրտերի մեջ է, նաև էսթետիկ առումով, բայց նաև մենք գիտենք, որ Արարատի շուրջ պատմականորեն հազարամյակներով կայացել է հայոց պատմությունը, մեր ազգը եւ այլն, այսինքն մենք ունենք ինչ-որ հարգանքի, չգիտեմ, ինչ-որ մի քիչ կարող ես կուլտել համարես դա բան, այդ սարի նկատմամբ եւ այլն։ Հիմա մենք մեր պատմության, մեր խորհրդանիշների, այս ամեն ինչը պատմությունը վերացնում են, խորհրդանիշները ուզում են վերացնել, մեկ էլ պարզվում է օրինակ մեր բանի հպարտության ազգային համար, ասենք կարևոր հաղթանակներ կան, չէ՞։ Ընդ որում այնպես չի, որ փայլել ենք հաղթանակներով մեր պատմության մեջ, բայց արի ու տես, որ երկրորդ համաշխարհային պատերազմում մենք ունեցել ենք հաղթանակ։ Դերակատարություն ենք ունեցել։ Հիմա պետք է ապացուցել, որ դա եղել է իզուր, որ մենք իրականում, չգիտեմ, ինչ-որ կայսրության համար են կռվել, եթե Հիտլերը հաղթեր, ինքը մեծ Հայաստան կստեղծեր, չէ՞, հիմա այդ պրոպագանդան է գնում։ Հետո մեկ էլ սկսում են ասել, բայ ինչ Արցախյան պատերազմում հաղթանակ չի եղել ոչ մի հաղթանակ, հակառակը դա եղել է պարտություն։ Ու այդտեղ Սամվել Բաբայանն մեջ են գնում, սկսում բան ապացուցել, որ ինքը ինչ է, ինքը մի հատ ժամանակավոր զինադադար ստորագրել են, դա ինչ անժամկետ, հետո փաստերը դնում ենք իր առաջ, բանա պապանձվում են, որտեվ
ասելու բան չունի։ Պետք է արյանցով դարձնեին Միրբաշիրի եւ այլն, չէ՞։ Հա, այս այսքան ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը իր տարբեր ռոպագանդիստներով, իր ամբողջ այս իշխանական խմբակով այսօր դրել է իր առաջ ամենակարևոր խնդիրը՝ քայքայել, թուլացնել, խարխլել բոլոր այն բաղադրիչները, որոնք մեր ազգային ինքնության հիմքում են ընկած։ Ինքը ուզում է ստեղծի մի պետություն, որը դիմադրություն չի ունենալ։ Վասն ինչի, պարոն Զուրաբյան։ Վասն նրա, որ ես ուզում եմ հասկանամ, էլի, այսինքն ինչ իմաստը որն է։ Իմաստը հետո Ինչ մենք խոսում էինք Նիկոլ իշխանության պահպանումն է, իր իշխանության պահպանումը։ Ինքը արդեն ակնհայտ է, որ իր ամբողջ խաղադրույքը իշխանության պահպանության դրել է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ մերձենալու այդ Ինչ մենք խոսում ենք, պարոն Զուրաբյան, Նիկոլ Փաշինյանը հերթական գրառում արեց, այս անգամ ուղիղ թիրախավորելով վեհապար Հայրապետին։ Ասում է հետեւյալը. եթե պարզվի իրոք, որ Գարեգին Բ-ն խախտել է կուսակրոնության ուխտը եւ զավակ ունի, նա չի կարող ամենայն հայոց կաթողիկոս լինել, որովհետեւ խնդրող առարկա փաստի արկայության պահից նա չէր կարող լինել կուսակրոն քահանա։ Սա արձանագրում ամենայն հարգանքով բոլորի անձնական եւ ընտանեկան կյանքի գաղտնիության իրավունքի նկատմամբ, բայց ամենայն հայոց կաթողիկոսը չի կարող ունենալ այսպիսի անձնական կյանք։ Խնդիրը բարձրացնում եմ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, որովհետև տեսնում եմ հոգևոր անվտանգության խնդիր, ասում եմ նաև որպես ՀՀ վարչապետ, որովհետև տեսնում եմ պետական անվտանգության խնդիր։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը պիտի դիրքավորվի այս իրավիճակի նկատմամբ, մինչև որ կիրականացվի հարցի հետագա պարզաբանում։ Կարող ենք սա գնալ որպես ուղիղ շանտաժ վեհապար Հայրապետի նկատմամբ։ Սա պրովոկացիա է։ Ասեմ, գիտեք, ես մի հատ բան ասեմ, էլի։ Ասենք հայտնի օրինակ ֆրանսիական մշակույթը, հա։ Ասենք բոլորը գիտեին, որ ասենք Միտերանը ունի սիրուհի եւ ունի ապօրինի Ապօրինի չասենք, արտամուսնական դուստր, հա։ Հա, արտամուսնական դուստր ուներ, բայց ամբողջ Ֆրանսիան դրա մասին լռում էր։ Լռում էին, դա ուղղակի բան էր, համարվում էր անհարմար թեմա։ Տաբու, հա։ Այնպես չի, որ դեմոկրատիա չկա, խոսքի ազատություն չկա, ուղղակի ֆրանսիացու համար, ասենք դա շատ կեղտոտ թեմա կլիներ, այսինքն շատ մեծ ստորություն կլիներ մարդու այդ թուլությունը կամ այդ բանը ինչ որ բարոյական հարցական նորմերի խախտումը դարձնել ինչ որ համազգային քննարկման առարկա, հասկանում եք։ Ինչի, որտեղ ֆրանսիացիների մեջ խոսում էր, հետո էլ այդ Օլանդի բանը, ի դեպ որ տեսել էին, որ բանը մոտոցիկլով գնում է սիրուհու մոտ, հանդիպման, բան դա էլ շատ արագ լրացվեց այդ պատմությունը, այսինքն այնտեղ կա մի հատ կուլտուրա, քաղաքական կուլտուրա, որ ասենք անկողին չի կարելի մտնել։ Ինչի, այնպես չի, որ ֆրանսիացիք ինչ որ վախենում են անկողնային ինչ որ դետալներից։ Չէ, իրանք հասկանում են, որ նման լավ տեղ չի տարում։ Անկողին մտնելը դա թույլատնում է քո պետականությունը, քո պետության ամրությունը, հարվածները հասցնում քո պետականության, քո ինստիտուտներին, ազգային եւ այլն եւ այլն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հասկանալով այս ամենը մտնում է անկողին։ Ու ինքը գլխավորում է այդ պայքարը։ Սա շատ, ինչ ասեմ, նորից եմ ասում, շնաբերան, Նիկոլ Շնաբերան։ Շատ շնություն է։ Սա դոգիզացիա է երկրի։ Երբ որ վարչապետը դարձնում է գլխավոր դիսկուրսը հանրապետությունում, ով ում հետ է քնում անկողնի այդ մեջ, ում է հրավիրում իր անկողին եւ այլն, սա երկրի շնացման գործընթաց է, որը գլխավորում է բանը գերագույն գլխավոր դոգը։ Եվ սա ահավոր երևույթ է։ Ահավոր երևույթ է, որտեղ ամբողջ աշխարհը հիմա նայում է Հայաստանի վրա ու ուղղակի մեկը ծիծաղում է, մեկը արհամարանքով, զզվանքով է նայում, մյուսը բանա ուրախանում է, հասկանում եք, ամբողջ աշխարհը հիմա ֆրանսիացիք հենց դրա համար են հասկանում են, որ այդ բաների մեջ չի կարելի մտնել։ Երկու բան, պարոն Զուրաբյան, ինքը մեկ այս Հետո կներեք ուրիշ հարց։ Այդ թող այդ հարցերը թող եկեղեցականները լուծեն։ Ինչի է ինքը որոշել, որ ինքը իրավունք ունի մտնի։ Հենց դրան հասակ ինչ պիտի ասեի։
ինքը ոչ միայն սա է առաջ տանում պարոն Զուրաբյան, այլ նաև կարծես թե կանխորոշելով այս միակողմանի հակամարտության, դեռևս միակողմանի հակամարտության ելքը, այսինքն ակնհայտ է, չէ՞ որ ուզում է որպեսի վեհապար հայրապետին գահանկեցանի, ինքը սա այսպես բան է, հա։ Ես չգիտեմ մենակ է դա ուզում։ Չէ, mən չեմ կարծում մենակ է դա ուզում, շարունակությունն է հենց գա, էլի։ Այնտեղ հստակ ասում է, որ վեհապար հայրապետի հարցում պետությունը, իսկ ինչպես գիտեն, քաղաքացիական պայմանագրի համար պետությունը իրենք են, հա։ Պետությունը պետք է ունենա վճռորոշ ձայնի իրավունք, այսինքն նաև այլևս աշխարհիկ իշխանությունը պետք է ուղիղ հոգևոր իշխանության ղեկավար ընտրի։ Սա հերթական մի աբսուրդ է, ասեմ ինչի։ Նախ եւ առաջ ավելի դեմոկրատական, ես մի քիչ տենց շփվել եմ այդ եկեղեցական որոշ շրջանակների հետ, ավելի դեմոկրատական ընտրություն եկեղեցու ղեկավարի, քան ասենք կա հայ առաքելական եկեղեցում, դժվար է պատկերացնել։ Որովհետեւ հայկական եկեղեցում, ասենք ամեն 25000 աշխարհականից, ովքեր հայ առաքելական եկեղեցուն են հոտի անդամ են, հոտի 25000 մարդուց մեկ падգամավոր է ընտրվում եւ նրանք կազմում են ընդհանուր ժողովի մեծամասնությունը, այսինքն ավելի շատ աշխարհական է ներողություն, աշխարհական է ընտրվում, քան կղերական։ Եվ այդ ժողովի մեջ, որտեղ մեծամասնությունը ընտրված աշխարհականներն են, նրանք բան են անում, ընտրում են վեհապար հայրապետին։ Ասենք մի հատ համատեք աշխարհի ամենամեծ եկեղեցու, կաթոլիկ եկեղեցու պապի ընտրությունների հետ, բացարձակապես կարդինալները, եպիսկոպոսները հավաքվում են այդ կոնկլավի մեջ, բանը Վատիկանում եւ ընտրում են պապին։ Նո պատկերացրեք Իտալիայի վարչապետը Ջորջա Մելոնին ասեր դե վերջ արդեն հերիք եղավ, մենք պետք է բանա պետությունը, Իտալիայի պետությունը այլևս պետք է կամ չգիտեմ հերիք եղավ այս Վատիկանը իր այդպես պահի։ Բայց կաթոլիկը ազգային եկեղեցի չէ, դες կպատասխանեն։ Իսկ մեր ազգային եկեղեցի, մերոնք միսիոներությունը զոհել են, քրիստոնեության տարածման միսիոներությունը զոհել են հանուն ազգապահպանության մեր եկեղեցին։ Իսկ կաթոլիցիզմը միսիոներական եկեղեցի է։ Հասկանալի է։ Հիմա քանի որ իսկ մի հատ sense հարց, իսկ պետությունը եւ բանը եկեղեցին մեզ մոտ ինչ հարաբերություններում են գտնվում, անկախ են միմյանցից։ Անկախ են, բայց հայ առաքելական եկեղեցին ունի ինչ որ ավելի բարձր կարգավիճակ, չէ՞։ Այո, բացառիկ ինչ որ արտոնյալ կարգավիճակ ունի, ինչ որ, հա, դա կապված է հենց այդ բանի ինքնության հետ։ Այո, ազգային եկեղեցի լինելու հետ։ Հա, ընդ որում այդ Տեր-Պետրոսյանի օրոք արվեցին այդ քայլերը, հա։ Հիմա Վազգեն վեհապարին ազգային հերոսի կոչումն էլ տրվեց Տեր-Պետրոսյանի։ Այո, դուք նա հիշեք Տեր-Պետրոսյանի վերաբերմունքը վեհապարներին, այսինքն ինքը հասկանալով ինչ մեծ ամրություն է տալիս պետությանը, հարգանքը վեհապարների նկատմամբ, հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, ինքը լինելով պետության ղեկավար ամեն ինչով ընդգծում էր բանը հայ առաքելական եկեղեցու կարևորությունը։ Հիմա իսկ ինքը ինչ արգումենտ է բերում, ասում է Օսմանյան կայսրությունը խառնվում էր, որոշումներով պիտի լինի վեհապարը, չգիտեմ, ռուսական կայսրությունը խառնվում էր, որոշումներով պիտի լինի բան։ Այսինքն ինքը ուզում է հիմա Օսմանյան կայսրության դեր կատարի եկեղեցու նկատմամբ։ Առաջին անգամ մենք անկախ այս դարերի մեջ առաջին անգամ անկախ ենք եւ կարծես կարելի է թողել հայ առաքելական եկեղեցին ինքը իր գործերով զբաղվի, առավելևս որ ինքը ունի այդ դեմոկրատական կարգերը ընտրության վեհապարի։ Ես չեմ հասկանում, կա խոսքի ազատություն, ի վերջո բանա մեր այս հայ համանքի կամ հոտի անդամները կարող են իրանք առանձին իրանց բանը ձայնը բարձրացնեն, եթե խնդիր ունեն վեհապարի հետ, խոսեն դրա մասին, չխոսեն, բայց պետությունը իրավունք չունի միջամտելու, հենց ամբողջ իմաստը դա է։ Ամբողջ սահմանադրական սկզբունքը եւ դեմոկրատական սկզբունքը մեր պետության այդ բաժանման մեջ է։ Ձեզ կհագատարցեն պարոն Զուրաբյան, հիմա շուշտ ես անշնորհակալ դերակատարում եմ ստանձնում, բայց այնուամենայնիվ, եթե ԿՊ-ից մեկը զսեր, կասեր, հա, բա այդ պարագայում Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, հայ առաքելական եկեղեցին ամբողջությամբ ինչու է խառնվում պետության գործերին եւ անում քաղաքական հայտարարություններ։ Գիտեք ինչ, ես նենց չի որ ասում եմ, որ լավ են անում։
Չնայած եկեղեցին որպես այդպեսին շատ ինչ որ հերրու գնացող պահանջներ չի դրել կամ ինչ որ Փաշինյանի հրաժարականն է պահանջել ուղիղ։ Հա։ Շատ լավ։ Հիմա ինքն էլ պահանջում է բանը, պատասխանա տալիս։ Այստեղ հարցը հետևյալն է, որ եկեղեցին պատասխանում է այս ամեն ինչի, որ մենք չենք կուսակցություններից որևիցե մեկին պաշտպանում կամ աջակցում կամ ներքաղաքական կյանքի մեջ չենք մտնում։ Մենք ասում ենք, որ այնինչ տեղի է ունենում այսօր, վերքաղաքական իրականություն է եւ մեր գոյության հարցն է դրված զոհասեղանին։ Եկեղեցին չի կարող լուր մնալ Արցախի կորստի պարագայում։ Եկեղեցին չի կարող լուր մնալ մնացած այն խնդիրների պարագայում, որոնք ծագեցին Փաշինյանի իշխանությունով կամ հասան իրենց ողբերգական գագաթնակետին։ Ես չեմ ուզում ասեմ, որ եկեղեցին լրիվ ճիշտ է վարվել։ Միգուցե իսկապես եկեղեցին չնայած հասկանալ է, որ աղետալի վիճակը է, որ տեսպես որ բանա կործանարար ղեկավար ունես ընթացքի մեջ։ Դա բանա բանական է, բայց ինձ թվում է կարելի է ավելի զուսպ լինել այս հարաբերությունների մեջ, բայց դա չի նշանակում, որ բանա պետության ղեկավարը պետք է դառնա շնաբերան եւ հարձակվի եկեղեցու վրա։ Չի նշանակում։ Պարոն Զուրաբյան, մի պահ մոռանանք եկեղեցի պետություն հարաբերությունները, խնդրին նայենք այն պրիզմայից, ինչով որ գլուխ է գովում պարբերաբար օրվա իշխանությունը, որ մենք ժողովրդավար ենք, եսենք, կենենք եւ այլն եւ այլն։ Հիմա եկեք ձեզ դրեք մի ասենք արևմտյան օրինակ դիվանագետի տեղը, որը բացում է առավոտյան Հայաստանի վարչապետի գրածները հայոյախոսություններ, ինչպես նաեւ ակնարկ սպառնալիքները առ այն, որ հրապարակելու է այս կամ այն անձին, մոռանանք հոգեվորական թե հոգեվորական չէ, անձի կյանքին վերաբերվող գաղտնի տվյալները։ Սա ինչ կապ ունի այն արժեքների հետ, ինչի մասին իրենք խոսում են։ Կապ չունի, բայց մենք պետք է հասկանանք, որ պետությունները իրականում չնայած հռչակում են այդ դեմոկրատական, լաիստիկ սկզբունքներ, որ պետք է բան եւ կրոնի ազատության սկզբունքներ, իրականում իրենք շատ հաճախ աշխարհակական շարժառիթներով աչք են փակում։ Օրինակի համար, հա, ուկրաինական այդ ուղղափառ եկեղեցու վրա այդ ճնշումները բացարձակապես դեմոկրատական ոչ աշխարհի կողմից ոչ մի բռնություններ են եղել, ներթափանցումներ են եղել եւ այլն։ Ձերբակալություն։ Ոչ մի ռեակցիա չտվեցին, որովհետեւ արևմուտքը աջակցում է Ուկրաինային եւ ինչ է լանի ուկրաինական իշխանությունը, այդ թվում նաեւ ասենք եկեղեցու դեմ ինչ որ բաներ անի, ինքը աջակցելու է նրան։ Նույն բանը կարող է այստեղ կատարվի, ասեմ ձեզ։ Չնայած բոլոր հիմքերը կան, որ ասենք դեմոկրատական երկրների ղեկավարները հանդիման են Հայաստանի իշխանություններին, ասելով, որ ինչ ես դու կոնֆլիկտի գնում տրադիցիոն բանի եկեղեցու դեմ, այնուամենայնիվ ես կարծում եմ ճնշումը մեծ չի լինի, որովհետև իրանք այս հարցին նայում են մի քիչ ուրիշ կոնտեքստում, քանի որ ինչպես Վրաստանում նույնպես էլ այստեղ եկեղեցին դիտարկվում է արևմուտքում որպես կոնսերվատիվ արժեքների կրող, հա, այդ LGBT համայնքի լիբերալիզմի դեմ կոնֆրոնտացիայի գնացող, հա, ինչ որ մի հաստատություն, ես չեմ կարծում, որ իրենք այստեղ իրանց դեմոկրատական սկզբունքներին Թրամփի քրիստոնեական արժեքները Այդ մի քիչ, հա, մի քիչ տարբեր է։ Հիմա այսօրվա լիբերալ Եվրոպայի եւ կոնսերվատիվ Միացյալ Նահանգների, այդ թվում է Հունգարիա, հիմա պարզվում է Լեհաստանում էլ կոնսերվատիվները նախագահականում հաղթեցին։ Այդտեղ կարող է այդ երկրները կարող է ինչ որ բան ասեն, բայց չեմ կարծում, որ իրանց մեծ խաղում սա իրանց համար կարևոր չի։ Եվ ամեն դեպքում նաև կստուգենք, կտեսնենք, այսինքն Բայց ընդունենք, որ հայ առաքելական եկեղեցին այն բանը չի, նուրբ միրգը չի, որին հեշտ ուտել է հնարավոր, էլի իր 1700-ամյա բանով, տրադիցիաներով ու հավասարակշռության մեխանիզմներով, սփռվածությամբ աշխարհում Պրոբլեմը հենց դրանով միայն խորանում է, որովհետև այս կոնֆլիկտը սա նշանակելու է պառակտում, այսինքն ամենակարևոր բանը, ինչ որ Նիկոլը հիմա անում է իր այս ջանքերով, նա մտցնում է մեծ բաժանում մեր հասարակության մեջ, որովհետև մարդիկ ի վերջո գտնվում են տարբեր նախ բաները, աթեիստները, անհավատացյալները կարող են շատ էլ լավ բանը
համերաշխության մեջ մտնել Փաշինյանի հետ, որովհետև հարմար առիթ է, որ ինքնադարձ համար ասենք ատելի ինչ որ ինստիտուտները, մարդիկ կա, որոնք համարում են, որ սա այս ինստիտուտները ասենք իզուր գործ ունեն, հա, իրանց պետք չի, ասենք ինքը դաշնակիցներ գտնելու է հասարակության մեջ։ Ի վերջո եկեք չմոռանանք, խնդիրներ կան, ասենք հայ առաքելական եկեղեցին, ինչ ասեմ, այտենց աստվածաբանական հավատի տարածման այդ իր առաքելությունից ահագին հեռու է մնացել, շատ հաճախ վերածվելով բանի, ինչ ասեմ, ասենք հարցանիք կնունք, բան, սենց ռիտուալներ անցկացնելու բան, մի հաստատության, որտեղ մեծ բովանդակություն չեն դնում։ Թույլ տվեք չհամաձայնել, որովհետև ես լինելով հայ առաքելական եկեղեցու հոտի անդամ, այսպես ասեմ, ամեն անգամ երբ որ պատարակ եմ գնում, ավելի ու ավելի եմ զարմանում այն տասնյակ ու հարյուրավոր մարդկանց ներկայությունից, որոնք ավելանում են ամեն պատարակ հետո եկեղեցիներում։ Համաձայն եմ, ես ավելին, ես կարող եմ ասել, որ մեր եկեղեցականների մեջ, քահանաների մեջ, եպիսկոպոսների մեջ կան շատ լուսավոր դեմքեր, որոնք իսկապես ապրում են հոգևոր կյանքով, իսկապես իրենց համար աստվածաբանական խնդիրները ինչ որ մեծ նշանակություն ունեն եւ այլն եւ այլն։ Բայց կան նաեւ, գիտենք, նաեւ մի քիչ ոնց որ այդ եկեղեցու որպես կոոպերատիվ նայող քահանաներ կան։ Բան զամեն երբ չի եղել, բայց մենք վերջի հասկանում եմ, բայց խնդիրը ինստիտուտի դեմ հարվածելն է։ Ես ուզում եմ ասեմ, որ հիմա կներեք մի հատ հարց տամ, ասենք ինչի է աղանդերը այսքան զարգանում Հայաստանում։ Դա նաև ինչ որ իմաստով նրա հետևանքն է, որ սոցիալապես իր առաքելությունը չի կատարում։ Սոցիալապես ծանր իրավիճակում կամ ոչ բավարար իրավիճակում գտնվող բոլոր երկրներում, որտեղ նաև ժամանակի ընթացքում առաջանում է կրթական ցենզ, աղանդավորությունը, դա ոչ միայն Հայաստանն է, աղանդավորությունը բավական համաձայն եմ։ Իդեպ ես ասեմ, զարգացում է։ Այստեղ էլ եմ ես քաղաքականություն տեսնում, որովհետև ինչ ասեց բան հանդուգն համարցակ ձևով Փաշինյանը գնում այսպեսի քայլերի։ Ի վերջո այս քայլերը իրան են խայտարակում, իրան են թույլատրում։ Անկամ իր բաների աջակիցների մեջ շփոթ է մտել, այսինքն ոնց շատերը ասում են, կարող է այդ իր էջը կոտրել են, բան, հետո պարզվում է չեն կոտրել, բան։ Լավ էլ ինքնագիր։ Հա, այսինքն ինքը շատ բան է կորցնում։ Այստեղ հարցը դա, բայց ինքը այդ ընտրազանգվածի մասին չի մտածել։ Ես կարծում եմ իրանք նաև էս հաշվարկ են անում։ Օրինակ չմոռանաք, որ բանից առաջ, այս իրադարձությունից առաջ ինքը հրավիրել էր բոլոր եկեղեցիների անդամներին, բացի հայ առաքելական եկեղեցուն, այդ թվում նաև աղանդավորների եւ այլն։ Իրանք ինչ որ հաշվարկ են անում, երևի ինչ որ տվյալներ ունեն, որ ինչ որ իմաստով իրանք ընտրազանգվածը կարող են հենեն աղանդավորների վրա եւ այլն։ Սա 2026 թվականի ընտրություններից առաջ իրանց համար մի հատ կարևոր բան կարող հենարան սարսափելի է թե ինչ բովանդակության երկիր են այս մարդիկ պատկերացնում։ Ճիշտ է, բայց ասեմ ձեզ մի բան էլ այստեղ ինքը չի հասկանում ինչ մեծ սխալ անում, որովհետեւ բանն այն է, որ հիմա ես չեմ ուզում ոչ մեկին պախարակեմ, առավելևս որ այդ աղանդերի մեջ էլ կան բավականին պարկեշտ մարդիկ, ովքեր իսկապես հավատում են Քրիստոսին, բան են անում իրենց հավատքի մեջ շատ անկեղծ են եւ մաքուր են, այդ մարդիկ այս շնաբերանությունը չեն ների։ Ինչքան էլ որ դա ուղղված լինի հայ առաքելական եկեղեցու դեմ, բայց իրանք չեն կարող լինել այս վակխանալիայի կողմնակիցը։ Հա, պղծաշուրթ ղեկավարների կողմնակից։ Պարոն Զուրաբյան, քանի որ մեր հաղորդման ժամանակը մոտենում ավարտին, երկու հարցնամ, որոնք կարճ մեկնաբանություն կուզեի, եթե ստացվի կարճ անշուշտ։ Եկեղեցին ըստ ձեզ, հաշվի առնելով Փաշինյանի հեռահար նպատակները, ինչի մասին մենք խոսել էինք, ինչպիսի դիրքավորում պետք է ունենա այս հարցում։ Հիմա կա այսպես գնահատական, մի մասը ասում է, որ եկեղեցին զանգեր պիտի հնչեցնի, մի մասը ասում է, որ եկեղեցին պետք է բազմամարդ հավաք հրավիրի եւ չգիտեմ, գա դեպի հրապարակ, որտեղ հոգևորականություն, հոգևոր հայերը պետք է նստացույցին նստեն, պահանջելով Փաշինյանի հրաժարականը։ Մեկ մասը ասում է ավելի մեղ պետք է վերաբերվել։ Ո՞րն է ձեզ։ Ես կարծում եմ եկեղեցին պիտի փորձի մնա քրիստոնեական բարձունքի վրա, որովհետև Նիկոլ Փաշինյանի հիմա ամբողջ տակտիկան ներքաշել եկեղեցուն գյադայական մակարդակի պայքարի մեջ, ասենք
ինչ որ մեկը պրոպագանդիստ պետք է գնա մատ ներխուժի եկեղեցի այնտեղ փորձի հայոախառն կռիվ սարքի քահանայի հետ եւ այլն իրանց ուզածը դա է իրանց բանը միջավայրը որտեղ իրանք ոնց որ ջուկը ջրում են զգում դա է պրովոկացիան գադայական քուչի ռազմիրատները այդ հայոախառն տենց ասում եմ շնաբերան գործունեությունը իրանք ուզում են եկեղեցուն ներքաշեն սրա մեջ իմ կարծիքով դա իհարկե եկեղեցին պիտի որոշի ոնց որ թույլ չենք տալիս որ կառավարությունը միջամտի եկեղեցու գործում հենց էլ մենք իրավունք չունենք բայց քանի որ դուք հարցում եք ինչ կա դուք ես խորհուրդ եմ հարցնում ոչ թե ես կարծում եմ եկեղեցու հիմա գլխավոր ռազմավարությունը այս կոնֆլիկտի հաղթարման գործում պետք է լինի բանը մնալ զուսպ, մնալ բարձրության վրա, չներքաշվել այն պրովոկացիաների ու այն գադայական բանի քաշքշուկի մեջ, որի մասին երազում է Նիկոլ Փաշինյանը իրանց ներքաշել, որ իր գործողությունները արդեն ավելի համոզիչ լինեն, պետք է հեռու մնալ այսպիսի բաներից եւ թողնել մի բան։ Նիկոլ Փաշինյանը ինքը իրան վարկաբեկում է, ինքը իրան ամեն մի գրառումով, ամեն մի բանով, հարցակումով, եթե հարցակմանը լինի հակահարցակում, նույն բովանդակության, դա ինչ որ չափով Փաշինյանի ջանքերը կարդարացնի։ Իսկ եթե թողնես, որ ինքը շարունակի այս շնությունը կոպիտ ասած դու թողում ես որ Նիկոլ Փաշինյանը ինքը իր ձեռքով իրան վարկաբեկի իր իշխանությունը վարկաբեկի եւ ես կարծում եմ սա կլինի ամենաճիշտ մարտավարությունը առավել եւս մի հատ էլ հանգամանք կա եկեք քրիստոնեական այդ ճշմարտությունը հիշենք հիշում եք Սողոմոն արքան ինչպես լուծեց այն խնդիրը երբ որ երկու մայր կռիվ էին տալիս երեխայի համար ասած կիսենք նա ասեց կիսենք եւ այն մեկը ով որ զիջեց նրան էլ մայր հայտարարեց այս են դեպքն է երբ որ պիտի զիջես որովհետեւ եթե մտնում ես կռվի մեջ այսինքն եթե գնում ես այդ երեխու կիսելու ուղղությամբ դու վնասում ես երեխուն որը տվյալ դեպքում Հայաստանն է իսկ եթե զիջում ես դու այդտեղ պարզվում է թե ով է իրականում Հայաստանի համար մտահոգ հաստատությունը Իսկ վերջին հարցը քաղաքական ուժերը պարոն Զուրաբյան քաղաքական ուժերը սա կարող են եւ պետք է օգտագործեն որպես Փաշինյանի դեմ, չգիտեմ, նոր փողոցային ակցիաների կամ վերջին ինչպես պետք է դիրքավորվեն, ասենք ՀԱԿ-ի պարագայում օրինակ, ինչպես պետք է դիրքավորվեն կամ մնացած ուժերի։ Ես չեմ համարում, որ այս պետք է օգտագործել որպես առիթ, նախ չի ստացվի, չի լինի։ Այսպեսի հողի վրա մեր գործը պետք է լինի բացահայտել Փաշինյանի բանը, գործունեության, ինչ ասեմ, ստորությունը։ Այն ինչ որ մենք անում ենք, այդ պետք է լինի մեր գործը։ Բայց մենք էլ պետք է այդ Սողոմոնի այդ բանի, այդ դիպվածի մեջի այդ մորկեցված վախենամ վերջում երեխային սպանեն նոր տան։ Չէ, բայց գնանք եղբայրասպան ինչ որ պրոցեսների մեջ Պաբլիցի, չէ, խոսքը հանրային քաղաքական գործողությունների մասին է։ Գիտեք ինչ։ Ես ասում եմ, շարունակում եմ ասել, այսօր մեր ժողովրդին պետք է քաղաքական առաջնորդ։ Ինքը այսօր չունի այդ քաղաքական առաջնորդը։ Չունի։ Եղածը ինքը իրան վարկաբեկում է, նա առաջնորդ չի։ Այս իր վերջին բաներով ինքը լիակատար ոչնչացրեց իր մեջի առաջնորդական առաքելությունը։ Ինքը այլևս առաջնորդ չի։ Չի կարող շնաբերանը լինի բանի երկրի առաջնորդ։ Հետևաբար վակուում առաջացել պետք է առաջնորդ։ Այդ առաջնորդի ստեղծումով մենք պետք է զբաղվենք եւ մենք զբաղված ենք դրանով։ Եվ բայց միջև չկա, միջև այդ թեկուս կոլեկտիվ առաջնորդը չի առաջացել, գնալ ուղակի sense գիրեք դուրս գալ փողոց ասել բանա վերջ շնաբերանին եւ այլն, դա կարող է բերի
մեծ կատակլիզմների պետության քայքայմանը, մեր սոցիալական մթնոլորտի քայքայմանը պետք չի տանել, պետքա գնալ առաջնորդության էֆեկտիվ առաջնորդության ստեղծման ուղղությամբ եւ արդեն շատ հանդարտ ձևով ժողովրդի հետ միասին դուրս գալ եւ փողոց եւ պատրաստվել մեծ պայքարի հանուն այս չարիքի դեմ։ Շնորհակալ եմ շատ։ Հրավերս ընդունելու շատ հետաքրքիր զրույցի համար։ Ձեր թույլտվությամբ հաղորդում ուզում եմ ավարտել հետեւյալ տողերով կապված վերջին իրադարձությունների հետ, ինչի մասին ես եւ պարոն Զուրաբյանը զրուցում էինք։ Ֆանտաստիկ տողեր են, որ ես շատ եմ հավանում։ Ամեն հայի սրտից բխած, լսիր այդ ձայնով Աստված, երկար կյանք տուր հայրապետին, երկար օրեր հայոց հոր, Տեր անսասան պահիր դու միշտ քո իսկ հիմնած մայրաթոր։